Հա, եղբայր, ասա։ Ուրեմն անարդարություն ա եղել Գանձաքարի մանկապարտեզի վարիչի հանդեպ։ Հավասարը հավասարին ստեղ քննությունը տվել են։ ԺՊ-ն 13 տարի է աշխատում է, իմ աղջիկն է։ Լավ։ ԺՊ 8 ամիսա ԺՊ է եղել։ Հիմա էլ հավասարը հավասարին քննություն ա տվել կոնկուրենտի հետ։ Դպրոցի շախմատի դասատու է այդ կոնկուրենտը։ Հիմա դրել են, նշանակել են շախմատի դպրոցի բանին, դասատուին աղջկաս տեղը։ ԺՊ-ի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Դե հիմի ոտի վրա ես ինչ ասեմ սենց։ Պարոն Գալումյան, դուք գիտեք այդ ինչա։ Ձեր բարեկամ։ Ձեր բարեկամն է։ Շախմատի դասատուն, ձեր բարեկամն է։ Մանկապարտեզի տնօրեն նշանակելու հետ մարզպետը ընդհանրապես կապ չունի։ Դե քաղաքապետն է եղել, պարոն, հայ կողքից կաղնալ, մեր քաղաքապետը։ Անդրեյ կասեմ։ Լավ, դե հիմա ամեն դեպքում, համ եղբայր հասկացանք, բայց ամեն դեպքում նշանակողը հայեցողություն ունի, չէ՞։ Դե ԺՊ-ի ալել։ Հա, ԺՊ-ում է, ԺՊ է եղել, բայց ամեն դեպքում համայնքը հայեցողություն ունի, չէ՞։ Հայեցողություն ունի, հիմի հավասար մրցույթ ա եղել, կարան բան անել։ Հավասար երկուշաբթի։ Նկատի ունեմ մանկապարտեզը իմ թեման չէ, էլի, համայնքը իր մանկապարտեզի հարցը։ Կողմնապահություն էլ պետք չի։ Դե հիմա դուք մի րոպե։ Բարեկամին նշանակենք, ես էլ անտերապիրական եմ, ես զինծառայող եմ եղել նախկին։ Դե երկիրն եմ, հայրենիքն եմ պահել, կռվին եմ մասնակցել։ Բայց դա մանկապարտեզի հետ կապ չունի։ Մանկապարտեզի հետ կապ չունի, բայց բարեկամությունը կապ ունի։ Չէ, դե դուք էլ եք, չէ, կողմնակալ։ Ինչ բարեկամ է ինձ, կարա՞ք ասեք այդ ձեր ասած մարդը։ Բա ոնց չի բարեկամ։ Ոնց է բարեկամ։ Շատ մոտիկ Դե ինչ բարեկամ։ Լեոնիդի կնիկը Լեննականցի Հարությունյան Արմինեն ձեզ բարեկամ չի։ Բա Հարությունյան Արմինեն ասենք ոնց է ինձ բարեկամ, կարա՞ք Դե նենց է բարեկամ, որ ձեր տանն է մեծացել։ Ես սա տվյալները գիտեմ, ես այնց օդը չեմ խոսում, հա։ Եղբայր, հիմա ենթադրեք նույն տրամաբանությամբ էլ հիմա եկել եք, դուք ասում եք իմ աղջիկը պետք է առնի մանկապարտեզի։ Չէ, տենց չի, տենց չի։ Տենց չի։ Կներեք, կողք ինչ է նշանակում կողքից մեկին։ Կարող ես մանկապարտեզ սեփականությունն է, կողքից մեկին։ Հարցի լուծում տաք, բայց Եղբայր, հարցի լուծում, հիմա դու եկել ես հազար ներողություն, ձեր դստերի Ես շատ բողոքը ներկայացնում Դե մարդիկ ասում են բողոքը կլսենք։ Բայց դա չի նշանակում, որ ասենք ենթադրենք, այդ նշանակում է, որ ձեր ասած մարդը պետք է նշանակվի։ Չէ, մեր ասած մարդը կողքից բերել։ Մի հատ էլ մի րոպե կներեք, մի հատ հարցրեք, այդ մարդու աշխատանքից գոհ են, դժգոհ են, լավ աշխատե, ով է գոհ, ով է գոհ։ Գոհ են, իր կոլեկտիվն էլ է գոհ։ Մի րոպե, մի րոպե, բա նշանակող մարդը պետք է գոհ լինի, թե դժգոհ լինի, թե պետք է կողքից ասեք իմ աղջիկն է, ես զինվորական եմ, ուրեմն։ Չի աշխատել։ Եղբայր, մի րոպե, ներողություն եմ խնդրում։ Դա վարչապետի գնահատումը համայնք կա, համայնքը կորոշի ով է մանկապարտեզի տնօրեն։ Ընեն չէ՞ էլի, որ գալիս եք իմ աղջիկն է, պետք է լինի։ Պետք չի որ։ Ինչ բոլորն են ինչ որ մեկի աղջիկն են, ինչ որ մեկի հարևանն են, ինչ որ 13 տարվա ստաժ ունես։ Եղբայր, ասում հասկացան, կարող է դժգոհ են այդ մարդու աշխատում, ով ասե որ 13 տարի աշխատում է, լավ է աշխատում։ Լիքը մարդ կա, որ 13 տարի աշխատում է, 15 տարի առաջ պետք է իրանց հաներ գործից ընդհանրապես։ Գանձաքարը լավ կլինի ձեր ընտրությունը։ Այ ցավը տանեմ, հա, գնացեք Գանձաքարում գնամ 2 միլիարդանոց դպրոց ենք սարքել։ Այո, եթե լավ, Մենք ձեզանից շատ գոհ ենք։ Դե գոհ ենք, մի եկեք ստեղ իմ աղջիկն է, իմ էսա, էնա, էնա։ Վարչապետը մանկապարտեզի տնօրեն նշանակող չի, համայնքի ղեկավար կա, համայնքի ղեկավարը կորոշի ով լինի մանկապարտեզի տնօրեն։ Ամեն մեկդ գալիս եք ձեր անձնական հարցերը բրթում առաջ, մենք մեզ է մեղադրում, որ էս մեկի բարեկամն է։ Բա ինչի՞ չի այդ կոլեկտիվը եկե, ինչի եք դուք եկե։ Եկեղեցի եմ գնում։ Թող այդ կոլեկտիվից 3 հոգի գար։ Ես լսեցի, որ դուք Մի րոպե, թող կոլեկտիվից 3 հոգի գար, ոչ թե կամ էլ ինչ է նշանակում 21-րդ դարն է, մանկապարտեզի տնօրենի պապան գալիս է վարչապետին ասում է, որ իմ աղջկան գործ չնշանակեք, չնշանակեք, արգելում եմ։ Որտեւ եթե մանկապարտեզի տնօրենը հացում մարդը 13 տարեկան, իր պապան պիտի գա իր համար խոսել, ուրեմն ինքը Լսեցի, դուք գալիս եք դրա համար ես եկա։ Թող մանկապարտեզն էլ ա լսել։ Հերիք ա գաք ձեր անձնական հարցերի մի հատ է Գանձաքարում լավ կլինի։ Գանձաքարում տասնյակ միլիարդների ներդրում ենք արել։ Եթե վատ պիտի լինի, այդ որ 10, մի րոպե, այդ որ տարել էր 13 տարի առաջ նշանակել է տվել, արի գնանք 13 տարի առաջվա Գանձաքարն էլ նայենք, այսօրվանն էլ նայենք։ Դե ասում եմ։ Տասնյակ Գոհ եմ, ասում գոհ չեմ։ Շատ Բա գալիս եք մի հատ էլ մուննաց եք գալիս թե բանա։ Ես իմ ազգն ա։ Ասում եմ արգելում եմ։ Արգելում եմ հանկարծ չլսեմ որ նշանակեցի։ Գանձաքարում լա, մի հատ էլ բան եք անում։ Թող Գանձաքարում ավերակ դպրոցը հիշեն գնան բան անեն։ Ոնց եք։ Ամեն մեկը չկաք ձեր անձնական հարցերը ստեղ բրդեք առաջ, թե աղջիկս 13 տարվա տնօրեն։ 13 տարվա տնօրենի համար պապան գալիս է բան անի, միջնորդի վարչապետին։ Էս ուր ենք հասել արա։ Ասում եմ, չլնեմ, չիմանամ։ Որևէ պարագայում արգելում եմ, այդ էս մարդու աղջիկը չի աշխատելու մանկապարտեզի տնօրեն։ Էս վարչապետի հարց չի, բայց ռազ որ հասավ այդտեղ, ուրեմն արգելում եմ։ Դե վերջ։ Ով մի հատ անձնական հարց ունի այս երկրի Առաջարկում։ Վերջում էլ ասում Գանձաքարում ձեր Հա։ անձնականների համար վատ կլինի։ Վարչական լծակ ունի։ Չէ, ասում եմ, Գանձաքարում վերջին տասնյակ տարիներին տասնյակ միլիարդների ներդրում ենք արել։ Եթե այդ ամեն ինչի արդյունքում Գանձաքարում թող վատ պետք է լինի, գանձաքարցիների ցավն էլ տանեմ, թող վատ լինի։